Աստված, մարդիկ պետքա խոնարհվեն այս գործի առաջ, դու հասկանում ես, դա ինչ եմ արել։ Հələ դաժե չեմ վերջացրել, է, Աննա Հակոբյանը ասեց կտաս հագնեմ, ասեցի չէ, չէ։ Ռաֆ, քրոջս համար շոր կկարես։ Մի հատ կհիշացնես ինչքան հետևորդ ունի Instagram-ում, եթե ինձնից ցածր է, իսկ բոլորը ինձանից ցածր են, չէ, էլի։ Նայեք, մենք իհարկե Լիմարտում ցանկացած տեսակի շոր կարում ենք, նույնիսկ հարսի շոր ու շատ կարճ ժամանակում։ Ու ես հասկանում եմ, որ Met Gala-ին եք հեսա, բայց ես կներեք, ես հրաժարվում եմ ձեզ վերցնեմ։ Մայլին էր Սայրուսը, զզվցրեց, համարս ով ա տվել, ես էլ չգիտեմ, ինչ անենք։ Մի հատ հələ դու սրանք ֆիքսի, մեր կարածն ա, պատրաստի, էստեղ էլ մանկական ենք, դու ֆիքսի, մի րոպե մտի սենյակ արի, բան կասեմ։ Հեն, ինչ եղավ։ Սա վաճառվեց։ Ձեռս ինչին կպնում, արագ վաճառվում Բայց երկուսը քիչ է վաճառվում։ Սրանք ես չեմ կարել, երևի դրանից է, բայց հեսա կպնեմ կգան կտանա, սպասի։ Դե դու գնա, մենք լիքը պատվեր ունենք, էլի, ոյ, էլի Աննան ա, լավ, սպասի։ Հան ջան։